Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ ագրեսիայի հետևանքով սննդի, հագուստի, դեղորայքի կամ խնամքի ծառայությունների առաջացած կարիքները հեշտ և հասցեական բավարարելու համար գործարկվել է առաջնային կարիքի հաշվառման նոր հարթակը։ Գործիքը մշակվել էր դեռևս 44-օրյա պատերազմի ժամանակ և լրամշակման ենթարկվեց հիմա, դա սոցիալական աջակցության առաջնային կարիքների համար անհրաժեշտ հավաքագրման գործիք է, որը կարող եք գտնել մեր նախարարության mlsa.am կայքում կամ socservice.am միասնական սոցիալական ծառայության կայքում առցանց դիմումների բաժնում։ Քաղաքացուց դիմումը լրացնելու համար երկար ժամանակ չի պահանջվում։ Անձը հաստատող փաստաթղթի պահանջ էլ չկա։ Հարթակը հավաքագրում է աջակցության անհրաժեշտություն ունեցող քաղաքացիների կարիքները և դրանք ինքնաշխատ եղանակով փոխանցում մարզպետարաններին և տեղական ինքնակառավարման մարմիններին։ Արդեն իսկ այդ հարթակի մյուս կողմը հասանելի է դիմերին յուրաքանչյուր համայնքի մակարդակով, որպեսզի հավաքագրված կարիքին հասցեական աջակցություն լինի, քանի որ դիմերը նաև ունեն հնարավորություն արձագանքելու, թե որքանով է բավարարվել կարիքը։ Կարիքի հաշվառման գործիքն այս պահի դրությամբ ծառայելու է միայն ադրբեջանի ագրեսիայից տեղահանված քաղաքացիներին աջակցելու համար։ Այլ հարցերով հարթակն այս պահին պետք չէ ծանրաբեռնել, հորդորում են նախարարությունից, քանի որ ունեն նաև բազմաթիվ պատվիրակած ծառայություններ խնամքի և սոցիալ-հոգեբանական աջակցության մասով, դրանք ևս հավաքագրում են։ Օրինակ ունենք Ջերմուկից տեղահանված քաղաքացի, ով դիցուկ տեղակայվել էր Արտաշատում և երեխան ուներ լոգոպեդի ծառայության կարիք, հետևաբար տվյալ մարզում պատվիրակված ծառայության միջոցով կարողացել ենք ուղղորդել դեպի լոգոպեդական ծառայության, որպեսզի երեխայի որևէ կարիք բաց չմնա։ Հարթակը հնարավորություն կտա նաև մասնավոր նախաձեռնություններին և հասարակական կազմակերպություններին այս համակարգում մուտքագրել իրենց կողմից հայտնաբերված քաղաքացիների կարիքները։ Սեպտեմբերի 19-ից աշխատում է նաև սոցիալական աջակցություն տրամադրող ծառայությունների քարտեզագրման գործիքը։ Այստեղ կարող եք տեսնել ըստ մարզերի համայնքների կտրվածքով, թե ինչպիսի հասարակական կազմակերպություններ են գործում, ինչպիսի դոնորական աջակցություններ կան և ինչպիսի անհատ նախաձեռնություններ կան, ովքեր այս պահի դրությամբ ունեն այս կամ այն կարիքը բավարարելու հնարավոր միջոցներ։ Այս գործիքների կիրառման նպատակն է ռեսուրսները մեկտեղել և խուսափել հնարավոր խաբերություններից։ Ռոզա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։